Բարևալ։ Ես Ասլի Պերկեր։ Bardiner, ես Ասլը Պերկերն եմ։ Նախ մի քիչ ներկայացնեմ ինձ։ Ծնվել եմ 1975 թվականին Իզմիրում։ Ամերիկյան աշխაკույթի եւ քաղաքանության ֆակուլտետում եմ սովորել։ Վերջերս սկսել եմ մագիստրոսական կրթությունս հոգեբանության ոլորտում։ Ինչ վերաբերում է ինձ եւ իմ թեմային եւ ինչը շատ եմ կարեւորում, այն է, որ 14 տարեկանուն որոշեցի գրող դառնալ։ Շատ կարեւոր է, որովհետեւ գրեթե բնավորությանս բոլոր գծերը, տարիներս, ինքնությունը ծրահետ մեկ տեղ են կերտվում։ Երբևէ չեմ մորանա 14 տարեկանում իմ ննջասենյակում երկեի երկում երեքո էր այդ ժամանակ արվեստի շատ ճյուղերով էի հետաքրքրված։ Հերաշտությամբ, նկարչությամբ, քանդակագործությամբ, մի կողմից էլ կամած կամած փոքր թղթերի վրա սկսել էի կարճ կարճ գրառումներ անել։ Ոճ ավելին։ 4 տարի օրագիր էի պահում դա էլ կար։ Ավելի ճիշտ այդ շրջանում սկսեցի պահել օրագիր։ Հետո մի երեկո իմ սիրած երկերից մեկը լսելուց հետո կանգնեցի սենյակում եւ ասացի՝ ես գրող եմ դառնալու։ Շատ լա, ո՞նց եմ գրող Եմ անքնում, որ ներքուստ գրելու ձիրք ունեմ, բայց գրող դառնալու ցանկությանս հիմնական պատճառը ընթերցանությունը շատ սիրելն էր։ Անդաթար գիրքերի կարդում ամենալավ ընկերներս էին գրքերը։ Սա իհարկե կլիշե արտահայտություն է, բայց դա իր պատճառն ուներ, որովհետև ես մի քաղաքից միուսը տեղափոխվելով եմ մեծացել։ Երկու տարին մեկ նոր քաղաք էին գնում եւ այդքան շատ քաղաք փոխելիս իհարկե ընկերներ էի ձեռք բերում, բայց կարծում եմ այդ օրերին ինձ համար ամենահարազատը կարդացած ըստ գրքերն էին եւ ընտանիքս մայրս։ Շատ լավ, հտածած զգրքերի նման բաներ գրել, որովհետև դրանք կարող էին իմ մտքերն էլ լինել։ Այս գացմունքերի մասին ես էլ կարող էի պատմել։ Թուրքերենի դասերի, ինչպես նաև քերականության մասնավոր դասերի շատ վաղ տարիքում եմ սկսել հաճախել։ Մայրս այս հարցին շատ լուրջ էր մոտենում։ Ա լավ, ասացի ես գրող կդառնամ, բայց overline ես գրող դարձած ասելով ինձ մեջտեղ գցելով ոչ ոք ինձ գումար չեր տա, պետք է գումար vastak'ei, ինչպես կարող էի vastak'el։ Մտածեցի լրագրող կդառնամ։ Եթե լրագրող լինեմ, համ կկարողանամ գրել, համ էլ գումար vastak'el։ Շատ լավ, ասացի ես լրագրություն կսովորեմ, հետո ասացի, այսպես կանեմ։ Այս ամենը մի 기шеրվա մեջ է լինում, մի 기шеրում եմ մտածում։ Նախ լրագրող կդառնամ, հետո կգնամ Ստամբուլ։ Այդ ժամանակ քաղաքից քաղաք էինք տեղափոխում, եւ ես ոչ գն լրագրող կդառնամ, քանի որ գիտեմ իրականում ամբողջ լրագրողական գործն այնտեղ է կատարվում։ Կգնամ լրագրող կդառնամ, դրանից հետո շատ կաշխատեմ, շատ աշխատասեր կգինեմ, ինք շատ քսիրեն Եվ Իտալիա կտեղափոխվեմ։ Իտալերենի դասեր կվերցնեմ եւ Իտալիայից Թուրքիայի <th>երի համար կշարունակեմ նյութեր գրել։ Իրենք էլ, քանի որ ինք շատ քսիրեն կհրաապարակեն եւ ես այդ ընթացքում առաջին ղիրքս կգրեմ։ Ամբողջ պլանն այսպես ստեղծեցի եւ տարիների ընթացքում այն քիչ թե շատ իրականացավ, կյանքի կոճվեց։ Այսպես պատակս լրագրություններ այդ հարցում միտքը շեր փոխվել լավ լրագրություն սովորեմ սակայն հետեւյալը նկատեցի անգլերեն խոսելու կարթելու կարևորությունը շատ էի սիրում ընթերցել եւ ձերքս ունկած вороը ստեղծագործություններ փորձում էի անգլերեն կարդալ եւ հասկանում էի որ դա այլ հաճույք է եթե լրագրություն սովորեմ այնտեղ անգլերենի դասեր չկան եւ անգլերենս կմորանամ եթե 4 տարի դաթարտամ ընդհանրապես անգլերեն չխոսեմ չաշխատեմ ինչ որ տեղ ընթատում կլինի եւ այսքան տարվա չարչարանքս ի զուր կանցնի այս պիսով վերջին պահին Երբ քննությանը 1 ամիս էր մնացել, որոշումս փոխեցի եւ ասացի՝ ես ամերիկյան մշակույթ եւ քաղաքացիություն կսովորեմ։ Իրականում Այսմիթը հենց այնպես չծածկեց, մի քանի ընկերներ ունե այդ ֆակուլտետում սովորող։ Եվ նրանց աիցելության գնացի հյուրընկալության ժամանակ ինձ հետ մի քանի անգամ որպես ազատ ունկնդիր մասնակցել եմ դասերին։ Եվ դասերից շատ տպավորվեցի, շատ հավանեցի, որովհետև Նյութերի վերլուծության վրային հիմնված ոչ միայն Նյութի, այլ կյանքի վերլուծության ֆիլմի դասեր gain ստեղծարարության սցենարի ստեղ ստեղ, ստեղ, իրող շատ հետաքրքիր էր։ Նույնիսկ լատիներենի դիցաբանություն դաս կար եւ իհարկե ամերիկյան գրականություն։ Լավ ասացի, ես այստեղ կսովորեմ, որովհետև Հավանա բար ավարտելուց հետո կկարողանամ լրագրությամբ զբաղվել եւ լեզուն ել չեմ մորանա։ Այսպիսով ամերիկյան մշակույթի եւ գրականության ֆակուլտետը նշեցի որպես առաջին ընտրություն եւ անցա։ Երեք Ամերիկյան մշակույթ եւ գրականություն, լրագրություն, ռադիո եւ հեռուստատեսային լրագրություն։ Այսպես դրսོས་ն ավարտեցի այդ ընթացքում դեր թարգմանություններ էի անում։ Թարգմանությունն ել ոչ թե ըղքի, այլ գումար վաստակելու համար էի անում։ Միաժամանակ ուրիշ գործեր էլ լեի անում հյուրանոցներում, բարումեի աշխատում ամրանը եւ համալսարան ավարտելու ժամանակ արդեն մանր-մունր բաներ ձեռնարկելուց հետո անմիջապես լրագրությունը անելու համար Եկաստանբուլ ու Դիմեցի աշխատանքի ընդունվելու։ Այդ գործընթացը պատմեմ իրականում հեշտ չէր, դժվար էր։ Որպես սկսնակ եմ, սկսել անվճարեի աշխատուն, բայց դրանից առաջ արած ասման ու ներգործերից գումար եի հավաքել։ Մի ընկերոջը ստաննեի ապրում, սկսեցի զուգահեռ աշխատել։ Հետո թերթում ինձ իսկապես սիրեցին։ Համոզվեցին, որ կարող եմ այդ գործն անել, այսպիսով ես աշխատավորцо որպես աշխատագիծ ընդգրկվեցի թերթում եւ սկսեցի զբաղվել լրագրությամբ։ Իրականում շատ ծանրաբեռնված աշխատեցի, օրնակ առաջին 3 տարին առանց արձակուրդի եմ աշխատել։ Լրագրության մեջ տոն հասկացություն չկա։ Ես էլ հերթապահ տապես տնօրենը զգիտեր որ մարդ չգտնի ինձ միշտ կարող ինչ է ինչ-որ տեղ ուղարկել։ Սա իհարկե առավելություն ուներ։ Այս պիսով այնտեղ շատ օգտակար հմտություն ձեռք բերեցի։ Որներ այդ հմտությունը։ Հետազոտություն անելը որովևէ բան գրելուց առաջ հետազոտելը։ Գրելուց առաջ թեմայի հետազոտությունը շատ կարևոր է թեմայի հետ կապված տվյալներ հավաքելը։ Դրանք հավաքելուց հետո կարողանալ անկեղծ մի տեքստի վերածել մնալով օրենքի շրջանակներում եւ անկեղծ շարադրել, որը պիտի ընթերցողներ սիրով կարդա։ Այս սովորությունը սկսեցի ձերբերել։ Սա ինձ թույլ տվեց շատបាន սովորել, օրինակ, տեքստը ժամանակին հանձնել։ Եթե այսպես ասակ ես կնստեմ կգրեմ այսպես, ի՞նչ լինի, լինի, այդպես չի աշխարը։ Ձեզ կվռնդեն գործի ստիպված է քեքսը ժամանակին գրել, նշված րոպեին հանձնել, սա իլ նպաստեց գրելու կառկապաուցյան զարգացմանը։ Լրագրության տարիներին ես առավելապես մարդկային պատմությունների է անդրադառնում։ Ինձ այն ցանկախեր ստացում, հասկանում եի, որ դա իմն է, ըստեղության իմ ներսի գրող այդ ժամանակ ցկսել էր կամած կամած շարժվել։ Մարդկային պատմություններն ինձ հետաքրում էին օրնակ մի ընտանիք կար ժամագործ էին։ Մեզ իրենց որքել թուրքական արտադրության ժամացույցներ էին։ Հետաքրությունը շարժեց ամենայն հավանականությամբ այդ ժամանակ ամենահայտնի թուրք գրողներից Ահմեդ Համդի տամփնարի ազդեցության տակ էի։ Կամ գուցե դա Չարլզ Դիկենսներ չեմ հիշում, գուցե այնտեղից էլ ինչ-որ բան մնացել։ Ժամացույց պատրաստող ընտանիքի իմ ուշադրությունը գրավեց։ Նրանց այդ հանդիպեցի եւ հարցազրույց արեցի ժամանակի հետեւից ընտանիքը վերնագրող։ Գուցե նման բանը թերթային լուրի արժեք ունի, բայց իրոն մարկային պատմություն է եւ ահա սկսեցի դրանցով հետաքրքրվել։ Հետո թերթում մի հայտարարություն տեսա՝ մի մարդ կնոջն աղաչում էր տուն վերադառնալ եւ ասում էր. «Խոսքեմ տալիս ինչ որ ուզես կանեմ, քո ուզած հետա կրկրես դայլ կրոնական թերթեր ես բոլոր թերթերը կարդում եմ ըստուպ մինչև հայտարարությունները իրականում շատ բան եմ մանրակրկիտ կարդում օրինակ այդ մարտուն զանգեցի գտա հետո հանդիպեցի նրա հետ մի տարօրինակ խոսակարանն ու պատմություն դիմացա գրեցի շատ սիրուն պատմություններ Իմիջայլոց Իտալիա գնալու միտք միշտ եմ ունեցել, ինչու Իտալիա գաղափար ճունեմ։ Կարծես զգում եի, որ այդ վայրն իմ Միջերկրածովյան մշակույթը մեր տանը մեծտեղ էր զբաղեցնում, որովհետև մայրական տատիկս ギリցի է, իսկական ギリցի է, ճիշտ Միջերկրածովացի։ Այդ մշակույթը միշտ է եղել։ Հայրական կողմը Սալոնիկն է ճանաչում, որ Սալոնիկը Էգեյան ծովի ափին է, այն նույնպես կրում է միջերկրածովային մշակույթը, ընտանեկումս այդ մշակույթը միշտ է եղել։ Այդ պատճառով Իտալիա գնալու ցանկությունը զգացողությունը կար ներսումը։ Սակայն այդ ժողանում Իտալիա գնալը չստացվեց, Ամերիկա գնացի, որով հետը ծանոթացա իլյուստրացիանող մի տղամարդու հետ եւ սիրահարվեցի։ Նա իմ Ամուսինն է դառնալու նա Ամերիկա էր ցանկանում գնալ, ինչը շատ դրամաբանական էր գրքին շատ դժվարություններով դժվար պայմաններում առանց փողի սրանք մանրամասն պատմում են որ իմանակ հավանաբար որևէ բան պլանավորելը դեռ գործի կեսն է պետք չէ մտածել դե փող կունենամ կգնամ ամեն բան կարող է լինել մենք երկու հոգով ընդհանրապես 1000 դոլարով տուրիստական վիզայով գնացինք եւ այդ գործի հետեւից վազեցինք ու այնտեղ մեր բոլոր թղթերը ապրելու աշխատելու գրին քարտը ստացան այս անգամել ամերիկայում ապրեցի 10 տարի դա ինձ ոչ շատបាន փոխեց դե ինքը այդ ամերիկյան մշակույթ ու քաղաքացիություն է յուսանել եւ գրականությունը շատ լավ է յուրացրել հասկացা որ ամերիկյան գրականությունը միայն ամերիկյան մշակույթից բաղկացած չէ ամբողջ համաշխարհային գրականությունն է ներկայացված այնտեղ եւ սա ինձ գաղափարապես սնեց սկսեցի կարդալ այնքան ինչքան երբեւե չէի կարդացել կյանքումս այդ շրջանում մի շրջանանում էի աշխատում որով հետեւ ընդհանրապես փող ունեինք մատուցող էի այնտեղ սկսեցի առաջին գիրքս գրել գործընթացը համհուզի չէր համբախեցնող ինքս ինձ բնավ չէի վստահում ինչպես կարող է զվստա զգալ նման Կարող եք լինել, բայց դա չի նշանակում, որ լավ գրող եք։ Կարող եք լավ գրականություն իմանալ, գրականագիտություն տեքստային վերլուծության տիրապետել, բայց դա լավ գրող լինել չի նշանակում։ Գրող լինելը ստեղծագործ երևույթ է, ծրտից է գեո։ Այդ ծրտի հոգու կարիքն է Հավանաբար ունենք։ Այդ պատճառով վախենալով, բայց սկսեցի գրել։ 14 տարեկանից երազած զբան այս պիսով պիտի անեի։ Առաջին վեբը Հավանաբար 27 տարեկանում սկսեցի գրել, 27 տարեկանում ավարտեցի, վերանայեցի։ Այդ շրջանում չէի կար կի դիրքը չէի փոխանցել այժմյան տեխնոլոգիական հնարավորությունները չկային երկու տարի հետո միայն կարողացա գալ ու վեբըս հանձնել դա էլ մի ուրիշ արկած էր ընդհանրապես պատկերացում չունեի թե վեբն ինչպես են հանձնում ես այսպես էի արել print-ըի արելու գեղեցիկ կազմել փոխանցել բայց վրան օրնակ հերախոսահամարս չէի գրել էլեկտրոնային հասցესը չէի գրել ոչինչ չէի գրել եւ մարդիկ չէին կարողացել ինձ հետ կապ հաստատել գլխումս մի քանի հրատարակչատուն կա եւ մեկ տարի հետո երբ այդ մարդկանց ասացի որ իրենց վեբըմ տվել պատաս որ հետադարձ կապ հաստատելու համար հեռախոսահամար չէին գտել։ Ի վերջո մենք հանդիպեցինք եւ ասացին, որ ցանկանում են վեբըս ծտպել։ Եվ այս պիսով գրական աշխարհ մուտ գործեցի։ Քանի տարի եղավ։ Առաջին վեբըս 2005 թվականին հրատարակվեց 2005 15-25, քանի տարի եղավ 17։ Դուք հաշվեք։ Սակայն 22 տարի է պրոֆեսիոնալ տեքստեր եմ գրում եւ բնականաբար դրա հետ կապված արդեն որոշ բաներ գիտեմ եւ փորձառություն ունեմ։ Նախ եւ առաջ ցանկանում եմ ասել, որ կարդալու կեսն է, եթե դիր կարդալու ցանկություն ունեք ամենայն հավանականությամբ գրելել չեք ցանկանա որովհետև ընթերցանությունը մարդun այնպես է ողքի շնչուն որ կարթում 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 եք ու դուք ելեք լծվում դուք ելեք ինչ որ բան ուզում ասել դա գուցե այդ գրքերիդ խոսելու գրողին ինչ որ բան ասելու ասել ցանկությունն է կարծես ասում ես այո հասկանում եմ քեզ ես եմ այդպես մտածում այստեղ դες համար որոշ բաներ եմ պատրաստել սա իրականում իմ տետրն է որը ես օգտագործում եմ ստեղծագործություն դասավանդելիս իմ գրառումներն են հոդված արհոդված կարթամս առաջին հոդվածը կարթացեք կար թալուն իմ καρձիկով ինչ որ պահից մոնտենում էս մասնագիտորեն իսկապես յուրացնելով հասկանալով կարթացեք ինչ որ այդ նախադասությունը կազմել ինչ որ այդ բառն օգտագործել բնական է որ մարդը սկսում է գիր կարդալ ինքնամորած գնում է բայց ինչ որ պահից շատ արագ կարող է կնկանալ որով է գրող որով է բառը հեն այնպես չի օգտագործում հավատացեք ես որպես պրոֆեսիոնալ գրող չեմ հավատում որ գրողի ճանաչում ստացած որևէ հեղինակ հենց այնպես նախադասության մեջ բառ օգտագործի մենք համարյա ամեն բառի վրա կանգ են կառնում հատ հատ աշխատում են որ գիրքը տպագրության ուղարկ Վերջին պահին ես որոշ գրողներն էլ հաստատ պատահել է որ զանգել եմ խմբագնի Վասել Միրոպե Միրոպե 192-րդ AG-ի վերջին տողում այս բառը հանեք մյուս դրեք այդտիս պատճառով ձեր կարդացած նյութը կարող է այնքան սահուն թվալ բայց համոզված եgek որ դրա համար շատ մեծ ջանք է գործադրվել ձեզնից էլ հենց դա է սпасվելու օրնակ Նաթանիել Հոթորն այսպեսի խոսք ունի ասում է հեշտ կարդացվող գիրքը դժվար է գրվել սա միշտ իշեք երկրորդ ձեր կարդացած ամեն նյութից գրառումներ արեք գրքերից ոչ գեղարվեստական գր ից օկտվեք։ Եար վստականից դուրս հանը গিটারնային նյութերը կարող է լինել։ Կարող է լինել նաև ձեր ամնասիրած թերթի վերջին եջի հավելվածներից ճամփորդական գրառումները։ Այնտեղ Ձեր տեսած որով է բան, չգիտեմ, ասենք թրչուների հետ կապված հոտված, թե որ թրչունը որտեղ է տարածված, որի տեսակն է վերացման ըտանգի տակ որտեղ են ապրում, ինչպես են կարողանում թրչել։ Եรามներով GPS-ի մեխանիզմի նման համակարգի արկայությամբ դրանք ակտացեք ու դրանց վերաբերյալ գրառումներ արեք։ Գրառումների համար նախատեսված մի քանի տետր կարող եք ունենալ եւ այդ նոթերը տետրերից նորից ու նորից կարթացեք թող դրանք ձեզ մոտ տեղ գտնեն գիտելիկ դառնան գիտելիկը շատ արժեքավոր բան է երիխ ֆրոմեիի քարթում վերջին օրերին սիրելու արվեստը նրա մոտ մի շատ գեղեցիկ խոսքայր դան 100% հավատում եմ իմ մտածածնե սերն անգամ գիտակցման եւ ջանկի կարիք ունի եթե որևէ բան իսկապես ճանաչում է գիտեք այն կսիրեք դա վերաբերում է նաեւ փայտիա սեղանին եթե իմանաք թե այդ սեղանն ինչ ծառատեսակից է պատրաստվել վարպետնով ըեղել այդ ցեղանը ճանաչեք իմանաք թե առ Պատմությունը, կսիրեք այս պիսով սեղանասեր կդառնաք։ Սիրեն նանկամ գիտելիքով կուժեղանակը հարստանա։ Այդ պատճառով էլ գիտելիքը շատ եմ կարևորում։ Ասենք թե որոշել եք գրել, ինչպես է դա լինում։ Կարկապահությամբ մի սպասեք, որ ողեշնչումը հենց այնպես գա, այսպես վերկացեք, գնացեք, եթե սուրճ կամ թեյ է սիրում խմել, պատրաստեք առավոտյան։ Գուցե դուք դա երեկոյան կամ օrվա մեջ եք անում։ Գնացեք ձեր սեղանի մոտ նստեք, համակարքիչը բացեք կամ թուղթն ու գրիչը վերցրեք ու սկսեք գրել։ Մի ս իմանա ձեզ որտեղ գտնել այստեղ կառկապահությունն ինքնiro կարևոր է օրինակ որոշեք թե որ ռավա մեջ քանի բարը գրելու ես օրինակ օրական 2000 բար եմ գրում Իմիջայլոց ամեն օր չեմ գրում, որովհետև եթե նորเว็บ չեմ սկսել դեռ այդ ընթացքում թարգմանություններ կամ ուրիշ բաներ եմ անում, չէ որ թերթում եմ սյունակա գիրեմ։ Բի블իոթերապիա կոչվող սյունակուն եմ։ Դրանք եմ գրում։ Лаվ, բայց եթե դեռ չեմ հասել վեպը գրելու փուլին, նշանակում է դեռ հավաքելու փուլում եմ։ Այդ վեպի համար տեղեկություն եմ հավաքում կարդում։ Գուցե չիմանաք, թե որտեղից սկսեք, նստեք եւ առաջին նախադասությունը գրեք։ Դա շատ կարեւոր է, մնացածը կգա։ Ինքները դες թողեք այդ գիտակցության հոս Այսպես է, առաջին տարբերակը սրտից է, երկրորդը ուղեղից։ Այդտիս պատճառով առաջին տարբերակում թողեք ինքները ձես։ Թող հոսի գրեք ավելի ուշ, միևնույն է վերադառնալու ու հավաքելու եք դա։ Բացի այդ կտեսնեք, որ սրտից գրված ասածն իրականում ծեր յենթագիտակցությունն է, այն ձես այնքան լավ կուղորթի, որ շատ ցիրուն հուշումներ կլինեն, որ միայն վեպի վերջում կհասկանա, կասեք՝ «Ահ, ես դրա հուշումը թողել եմ եւ հիմա եմ գրում»։ Ոնց եմ կարողացել անել։ Դուք չեք, այլ Ձեր ինքնագիտակցությունը։ Այսպես մտածեք, Ձեր ինքնագիտակցությունը միանհատ է, դուք մի։ Վստահեք նրան։ Ամենայն հավանականությամբ այն ձեզնից ավելի լավ է խորքային գիտելիքը դուրս բերել։ Բոլոր թղթապանակներն առանց այդել նրա մոտ այդ, են ցույլ տվել, որ գրելից այն ձեզ ուղորթի։ Երորդ։ Ձեր առաջին edge-ը շատ կարևոր է, ասածի չէ որ առաջին նախադասությունն կարևոր է։ Դրա հետ մեկտեղ առաջին edge-ն էլ է կարևոր որոնց ճշմարտություններ կան գրողի մասնագիտության վերաբերյալ ռոմանտիկացնել կարող եք իհարկե սրտից գրեք այս պայսարեք այնպես արեք բայց կարևոր ճշմարտություններ կան որոնց պետք է ուշադրություն դարձնել օրինակ գնալով կրճատվում են վեպերը որով հետև մարտկանց ուշադրության շեմնի ճնում է այսինքն հենց այնպես չէ որ Twitter-ում կարճ կարճ բաներ են գրում կամ էլ այլ հարթակներում շատ կարճ հաղորդագրություններ մարտկանց ուշադրությունը շատ ավելի արագ է ծերվում այդ իսկ պատճառով վերջին տարիների նոյեմբերն ինչպես ամբողջ աշխարհում այնպես էլ մեր երկրում ավ հանդիպում։ Կարող եմ ասել՝ կա վերադարձ դեպի նոเวล։ Սա իհարկե նոր բան չէ, բայց վերադարձ կարող եմ ասել։ Այդ ճարով, է է, իսկ պատճառով առաջինեջը կարևոր է, ընթերցողին առաջին իսկ էջում wɔրսալը կարևոր է։ Ուշադրություն դարձրեք, առաջինեջերը նաև կարճ են, են սովորաբար, այսքան էջի կեսից ներքև։ Դրա համար էլ ասում եմ, առաջինեջը հատուկ պատրաստեք ու արժևորեք։ Չեմ ասում, թե առաջինեջին աշադրություն դարձրեք մնացածը հետ, ուղղակի առաջինեջը կարևոր է։ 4-րդ ամբողջ կառուցվածքի իմանալով էլ կարող է գրել, չ կաղապարը կարող եք իմանալ, այսպես կլինի այստեղ կբարձրանա, այստեղ գագատնակետին կհասնի, այստեղ կիջնի։ Սա եւ կարող եք իմանալ, եւ կարող եք չիմանալ։ Իմանալը ձեր գործը կհեշտացնի, մնացածը գրել կոչված հաջույքին կմնա։ Չիմանալով իհարկե դեպի շատ տարբեր ճանապարհներ քշերվեք։ Ձեր գործը կերկարի, խմբագրի գործը կավելանա, այստեղ էլ անակնկալի հանգամանքը ձեզ արթուն կտա։ Իմանալու ժամանակն է կարող է անակնկալ լինել, որ հենց դուք կարող եք իմանալ, բայց ինչ որ կետից հետո կերպարները կսկսեն տիրապետել։ Որոշ կերպարներ իրենց ուզածն են սկսում անել, շատ կամակոր են։ Դուք, ասենք, նրան ուզում եք այս ուղությամ տանել նրա համար փախոստի ելքը գտնում, որ նա փախնի, գնա ինքն իրեն փրկի, բայց նա կարճատես է։ Իրականում դուք նրան ի սկզբանե եք այդպես կերտել։ Հետո գու ներ ու բոլոր հոксերից ཕրկել, բայց այդ կերպ առնու արդեն մի սուղարյուն է ստացել, կարող է կամակոր դինել ու կարճատես։ Հի վերջո իր ուզածն է անել ու մի մոռացեք, որ գործի ամենահաճելի մասն էլ հենց սա է։ 5-րդ։ Սա շատ կարևոր կետ է, ձեր գրածը բարձրաձայն կարդացեք։ Կասեք, վստաեմ, ես առանց այդ էլ կարդում եմ, ոչ ոչ, չե կարդում։ Շատերը չեն կարդում, շատերը կարճ բան է, կկարդան, բայց եթե վեբ կամ երկար պատմվածք են գրում, մռմռալով մտքի մեջ են կարդում, այնինչ բարձրաձայն կարդալիս ձեզ տարօրին կարունակե եւ սխալ թվածողը սխալ այդ պատճառով ձեր գրածը անպայման բարձրաձայն կարդացեք 6-րդ նորից պրակտիկ խորուրդ եթե օտար լեզու գիտեք շատ դժվար բան է ասում որ մի ամբողջ համագրական խորուրդ է անում ձեր գրած վեպը պատնված կբանաստեղծությունը չեմ ասում բայց դա էլ կարող է կանել ձեր իմացած օտար լեզվով թարգմանեք Այդ դեպքում կհասկանաք, թե որտեղ է կանտեղի բաներ գրել, որտեղ է խոսքը երկարացրել, որտեղ է սխալ բառ օգտագործել, որտեղ է անտեղի կրկնություն արել։ Ես չափից շատ թարգմանություն անելու համար դա նկատում եմ, հատկապես անձի զարգացման վերաբերյալ գրքերում դա հաճախ է հանդիպում։ Ասում է Երջանի Կուրախ էիֆորիկ, օրինակ, այ բոլորը դեպի նույն դուրն են դուրս գալիս։ Նույն բանն են նշանակում, բայց անգլերենում բոլոր այս բառերը օգտագործվել են։ Ես թուրքերեն թարգմանելիս դիպած եմ անընդհատ նույն բանը կրկնել կրորդ լեզուի մանա եւ գրածներն այդ լեզվով թարգմանի այդ դեպքում իրականում կհասկանա թե ինչքան ինքնատիպ է գրում ինչ մասն է ավելորտ որովհետեւ դա իսկապես այդպես է 7-րդ գրելիս կտեսնեք որ ձեր գրածի ճիշտ կեսին կգա միայն պիսի զգացողություն Ես էլ ինչու եմ գրում, ով ինքան իմ գրածը ու ոչ։ Մի անինքնավստահություն, մի ոչնչության զգացողություն, իրական նիհիլիզմ անպետքություն։ Վստահ Yerevan-ը գալու է, հազվադեպ չի գալու։ Գալու ժամանակ այս խոսքս հիշեք եւ ասեք, որ լավ, այդ տեղ եմ ու պիտի հաղթահարեմ։ Ինքները ձեզ մի 3-4 օր մի շփopath հังից տվեք ոչ ավելի, հետո շարունակեք գրել։ Մի անհանգստացեք, այս զգացողությունը բոլորիս հետ է պատահում։ 8-րդ։ Սրանից մեկ տեղ ինքները ձեզ քննադատեք, հանկարծ չկարծեք թե ձեր գրածը կատարյալ է գիտեք որ այս աշխարհում ամենばん վաղուց արդեն գրվել է դուք հավանաբար գրում եք մի բան որն արդեն գրել են ասել է թե ձեր entrats բարերը մետաֆորները շատ կարևոր կլինեն ձեր տեսանկյունը շատ կարևոր կլինի արգղից դուրս մտածողությունը պիտի կանգնեք այնտեղ որտեղ բոլորը չեն կանգնել ուստինքնա քննադատությունը շատ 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 կարևոր է 9-րդ Քերականության ուշադրություն դարձրեք գրել եմ ճիշտ է գրելիս ես որոշ ուսանողների քերականության սխալներ նկատում եմ եւ դրանից հետո ինձ էսպես են բացատրում՝ վայ ուսադրի չեմ ըեղել։ Այդ պահին արագարա գրեցի այդպես եղավ, այդպես չի կարող լինել ուշադրություն դարձրեք դա էլ յուրացրեք, որովհետեւ դա ծեր ինքնության մի մասը, պետք է դառնա։ Ձեր հաղորդագրություններին էլ ուշադրություն դարձրեք, քերականություն յուրացնելը կարևոր է։ 10-րդ։ Ձեր դե գրացի հետին պլանը լավ պետք է իմանաք։ Կարևոր է ձեր թեմայի վրա լավ աշխատեք։ Ձեր կերպարները կառուցվածք համրացնեք կա թեման, ինչ ուզում է լինի։ Եթե VPE-ն դա շատ կարևոր է այնպես չէ, ասենք պատմական VPE։ Ձեր գրած շրջանը պիտի լավ իմանաք, լավ աշխատեք։ Մինչև անգամ, այ անգամ այդ շրջանում օկտագորտված ջուրը նույնիսկ օճառը պետք է իմանաք իրականում։ Այդտիս պատճառով շատ կարկապա աշխատանք է պահանջվում։ Ոստի ձեր աշխատանքը լավ արեք։ Երբ կերտում է կերպարին, եթե անգամ չեք օկտագոր երկերպարը որտեղից է մազը աճիք ինչ գույնն է ինչ կրոնն է ինչ կրոն ունի հասակն ինչ քանը ինչ չէր է հավանում որոնք են հոբիները առաջին սերնով է նայեք սրանց ուցը ընդհանրապես չօկտագործ է բայց դրանց իմացություն ու ժեղացնում է ձեր կերպարը եւ հավատացեք վաղը քննադատության ժամանակ երբ խոսվի այդ հարցերին պատրաստ կլինեք կարող է հանկարծ հարցնես այնչու այսպես ձեր կերպարը ես այսպես եմ գնա ատում բայց ինձ նույն ժամանակ չհասկացա որն է դրա մեկնակետը այս ամենը պիտի լավ սերտեք 11-րդ շատ հասարակ խորուրդ, բայց կարևոր է գրելիս, որովհետև մոտիվացիան միշտ է պետք։ Ձեր շատ սիրած ֆոնտով գրեք, աշխարը Times New Roman-ով է գրում, դուք ապարտավոր չեք դրանով գրել։ Դուք գուցե Typewriter-ը սիրում Դակտիլոգիրը դրանով գրեք։ Հետո հրատարակ չատան պահանջած ֆոնտին ֆորմատին կհամապատասխանեցնեք։ Դուք Ձեր սիրածով գրեք, որովհետև դրա արժե շատ ժամանակ է կանցկացնելու, այն պետք է սիրեք։ Այդիսկ պատճառով սա էլ մի փոքր խորուրդ։ 12-րդ։ Որովև միտքը վելու գրվել է ճիշտ է բայց որով է միտքը բարձունակ չէ անկարևոր չէ որով է մեկից ապրած անկարևոր չէ կարևորը թե որտեղից ենք դրան նայում որտեղից ենք, որ ենք այն բռնում ես սուֆլե վերնագրով մի վեբ ունեմ 24 լեզվով թարգմանվել է չարված մի բան չէ իրականում 3 կերպակա 3 տարբեր վայր կա իրարից անկախ կյանք են ապրում եւ երեքն էլ ընտանեկան գրքերի բաղադրատոմսերի համապատասխան կերակուր եմ պատրաստում այսքան པարս թեմա ես շատ էի զարմացել որ իմ ընտրած մետաֆորը սուֆլեն եզակի է եւ մտածում էի ո՞նց են բաս թ կարելի էր սուֆլեի նման ակնհայտի մետաֆորը չօգտագործել։ Լատինական Ամերիկայի ու ու նասիրել, և Եվրոպայի գրականությունը կարթացել է։ Հերապոր արևելքի գրականությունն էլ եմ ուսումնասիրել եւ սուֆլե մետաֆորը չի օգտագործվել, հենց դրա համար էլ շատ լեզուներով է թարգմանվել։ Միջդեռ ես հավատում եի, որ դա արված է գուցե ձեր քաշեի բայց շրաժարվեցի դրա պատճառով։ Սուֆլեն ինչ-շատ པարզունակ միտ թված։ Չէ որ Ջանըս բոլորը ça մտածել են այնինչ, ոչ, որով է միտքը པարզունակ չէ։ 13։ Սա 10-երին մշտապ շատ հայտնի բան է, մի բանը մի ասեք, ցույց տվեք, որևէ մեկի սիրով լծված լինելը մի ասեք, ցույց տվեք, որևէ մեկի տխուր լինելը մի ասեք, ցույց տվեք, կատաղած լինելը մի ասեք, ցույց տվեք, դրա վրա աշխատեք։ 14։ Չգիտեմ, կոմիքսների բանաստեղծությունների հետ ծեր հարաբերություններ ինչպես են, սակայն դրան դրան կարդալ, դրանք կարթալը խստիվ խորուրդ եմ տալիս, որովհետև դրանք ոչ միայն նիչնելու առումով շատ կարևոր են, հատկապես բանաստեղծությունը։ Շատ համապարփակ, շատ խորը բան, շատ կարճ հատվածում է պատմվում եւ սա շատ կարևոր է, որովհետև ռելիս հարկ կլինի խնայել ասածից նման պետք է նույն բանը շարունակ չկրկնել ես ոգեշնչվելու համար մշտապես եթե սկսում եմ վեբ գրել ամեն առավոտ մի քիչ banastægtut' unem nayum kartum 15 սա արեք որպես աշխատանք ասենք մի գիրք եք կարդում այս պահին ղեղարվեստական գիրքը կեսին փակեք եւ նստեք այսպես մի աշխատանք արեք գիրքնուր է գնում գրքի ղեղարվեստականությունը ինչպես է շարունակվելու կերպարների գլխին ի՞նչ է գալու լուծումն ի՞նչ է դրա վրա աշխատեք տեսնենք իսկապես կարողանու՞մ եք կռահել իմանալ այդ ն մտել է ձեր մտքի մեջ թե ոճ ça շատ կարևոր է 16 այսպես մի կարևոր նոթ եւ վերջին նոթս է կարծում եմ մի գրող ուրիշ գաղափարների առաջ փակ լինել չի կարող մի գրող ռասիստ չի կարող լինել նեղմիտ չի կարող լինել գրողն անգամ սահմաններ չի կարող ունենալ ամեն գաղափարի առաջ պետք է բաց լինել ամենքին ամեն ինչի ամեն զգացմունքի կրին զգացմունքներ թեմաներ որոնց մասին չեք ցանկանա խոսել իզաբելալենդը տարներ առաջ մի հարցազրույցում այսպես է ասել երբ լրագրողը հարցրել է կա ինչ որ բան որ ցանկանում եք գրել բայց Չեք կարողանում գրել, չեք գրել։ Այո, erotic web-ը ցանկանում գրել պատասխանել է։ Հարցազրուցavը շատ է զարմացել, ինչու չեք անում, ասել է։

Ձեզ նախապես մաղթում եմ հաջողություններ կյանքում, սիրով։ Ընդամենը ը զույգում սահմեսը շատ önemli։ <ûlur> Ես Անուշն եմ, մասնագիտությամբ աշակութային լրագրող, եւ եւ, և Անուշ։